Մայրաթորի Հովանուներ քո գործող է Օրնեկյան հանրակրթական դպրոցի տարական դասարանների ուսումնական գործընթացն արդեն 1 տարի է կազմակերպվում է նոր ծրագրով։ Նոր նշանակում է նոր ուսումնական ռազմավարություն։ Օրնեկյանցիներն առաջինն էին Հայաստանում, որ դասագրքերն ու տետրերը փոխարինեցին դյուրակիր համակարգիչներով։ Ծրագիրն սկզբում ներդրվել է Արցախի կրտսեր դպրոցներում։ Նախաձեռնել է արգենտինահայ բարերար Էդուարդո Օրնեկյանը։ Ուսուցիչների խոսքով երեխաները սկզբում համակարգիչը որպես խաղալիք էին ընկալում։ Հետո, երբ սկսեցին տիրապետել գործիքին, խաղը վերածվեց դասընթացի։ Շատ լավ է, որ մենք սրանով կարողանում ենք աշխատել, նկարենք, գրենք, տարբեր գրքեր սարքենք, այդպիսի բաներ։ Աչքի համար անվնաս, հեշտ ղեկավարվող, ինտելեկտուալ և կրթական խաղերով հագեցած համակարգիչներում ներբեռնված է տարական դասարանների կրթական ծրագիրն ամբողջությամբ։ Համացանցը հնարավորություն է տալիս մանկավարժներին միմյանց հետ կապի մեջ լինելու։ Հատուկ համակարգ կա, որն արգելում է մուտքը ոչ ցանկալի կայքեր։ Տեսանելի են մեզ համար արդյունքները, որտեղ համակարգիչը օգնում է երեխային առարկան ավելի լավ յուրացնել, օգնում է ստեղծագործել։ Երեխաները համակարգչի միջոցով յուրահատուկ տնային հանձնարարություններ են անում։ Եվ մենք փորձում ենք նաև այս երեխաներին, ինչպես որ իմ խոսքում ասացի, այս տարիքից սովորեցնել, որ համակարգիչը և համացանցը կարող է դառնալ բարիքի աղբյուր։ Ուսումնական տարվա վերջին մենք հարցախույս արեցինք ծնողների, աշակերտների, ուսուցիչների միջև, և բոլորը միակարծիք էին, որ շատ է օգնել այդ համակարգիչները, բոլոր առարկաները գործնականում անցնում են համակարգչով, բոլոր ծրագրերը համակարգչում կան, պետականորեն ընդունված ծրագրերը, և երեխաները շատ լավ են յուրացնում ու շատ սիրով են աշխատում դրանով։ Նոյեմբերի 21-ին Օրնեկյան կրթօջախ էր այցելել բարերարի ներկայացուցիչ Քրիստինա Շիրինյանը։ Հայր Վարդանի ուղեկցությամբ նա շրջեց դպրոցում, ծանոթացավ երեխաների առօրյային։ Առաջին դասարանի 34 աշակերտ XO մեկական համակարգիչ ստացավ։ Համակարգիչներն անվճար են, դրանց պահպանության երաշխավորն ըստ պայմանագրի ծնողներն են։ Աս կոմպյուտերները, աս XO, այո, շատ կարևոր է երեխանին համար, որովհետև իր միտքը բացվում է, այո։ Մի աղջիկս էս տարի դեռ նոր կստանա XO համակարգիչը, բայց մեծ աղջիկս արդեն ավելի քան 1 տարի օգտվում է ու բավականին հետաքրքիր ու յուրօրինակ է դարձնում ու տարբերվում է մյուս դպրոցի աշակերտներից նրանց ուսումնական պրոցեսը։ Հյուրերի համար պատրաստված միջոցառումն անցկացվեց դպրոցի միջանցքում, քանի որ կրթօջախը դահլիճ չունի։ Ներկաներին փոխանցելով Վեհապար Հայրապետի շնորհավորանքն ու օրհնությունը, Հայր Վարդանը տեղեկացրեց, որ շուտով կկատարվի Օրնեկյան հանրակրթական դպրոցի նոր շենքի հիմնարկեքը։ Եվս 2 տարի, և աշակերտները կկարողանան ուսանել նոր ու հարմարավետ պայմաններում։ Վիկտորիա Կարապետյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։Ռուբեն Գրիգորյանը Մոսկվա բնակ այն բարերարներից է, ում աջակցությունը Սուրբ Պայծառակերպություն եկեղեցու շինարարական աշխատանքներին առանցքային է եղել։ Նա Ռուցոկ Ինվեստ ընկերության ղեկավարն է, ընկերություն, որ տասնամյակից ավելի է, ինչ գործում է Մոսկվայում։ Կառուցել է էլիտար բնակելի շենքեր, հյուրատներ և այլ շինություններ։ Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի Սուրբ Պայծառակերպություն եկեղեցու կառուցման աշխատանքները ընկերությունը ստանձնել է 2006 թվականից։ Բարերարն ասում է, որ եզրասրբազանի ոգևորությունն ու կազմակերպվածությունն են իրեն ոգեշնչել մասնակցելու այդ աշխատանքներին։ Նոյեմբերի 17-ին Ռուբեն Գրիգորյանը ևս առաջնորդանիստ Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում էր հայանպաստ և եկեղեցաշեն գործունեության համար Վեհապար Հայրապետի ձեռքից հայ եկեղեցու պատվո բարձր շքանշան և գնահատանքի գիր ստանալու։ Աղոթքի այս տունը փառաբանություն է ինչպես մեր ազգի, այնպես էլ մեր բարերար զավակների համար, նշեց նորին սրբությունը և գոհունակություն հայտնեց, որ այսօր Մոսկվա բնակ հայերը հնարավորություն ունեն փառահեղ Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում աղոթելու և մասնակցելու սրբազան արարողությունների։ Երախտիքի ու շնորհակալության իր խոսքում Ռուբեն Գրիգորյանը նշեց, որ
Դրսում ապրող յուրաքանչյուր հայ մարդու խնդիրն է աջակցել եկեղեցաշինությանն ու համայնքի զորացմանը։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել այն հարգանքի եւ այն պարգևի համար, որ մեր եկեղեցական հայրերը շնորեցին մեզ։ Այս հիանալի օրը եկեք հիշենք նաեւ բոլոր նրանց, ովքեր տեսել եւ գիտակցել են հայ ժողովրդի կյանքում այս կառույցի անհրաժեշտությունը։ Երկար տարիներ չունենալով պետականություն, մեր ժողովուրդը եկեղեցու շուրջ է համախմբվել։ Այն օգնել է պահպանել լեզուն, մշակույթը, ավանդույթները, եւ այսօր շնորհակալություն մեր եկեղեցուն, որ պատմական այդ առաքելությունը շարունակում է։ Վրացիներ, հայեր, ռուսներ, տարբեր ազգությունների մարդիկ են հավաքվել Ռուցոկ Ինվեստ ընկերությունում։ Հասկանալ ու ընդառաջել յուրաքանչյուրին, հարգել բոլորի կարծիքը։ Աշխատակիցների խոսքով սա Ռուբեն Գրիգորյանի աշխատավոճն է։ Առանձնահատուկ վերաբերմունք դրսևորել յուրաքանչյուր անհատի նկատմամբ, անկախ նրա ազգությունից և մասնագիտությունից։ Ասում են, որ Ռուբեն Ցոլակիչը իր հենց այս մոտեցման, աշխատասիրության և նվիրվածության շնորհիվ շատ բարերարների է վարակել, ներգրավել սուրբ պայծառագերբություն առաջնորդանիստ եկեղեցու և համալիրի շինարարությանը։ Մերի Հովսեփյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Եկեղեցական կյանք։ Հայկ Սարգսակյան Տիգրանյանը վերջերս է Ամերիկայի Միացյալ Նահանգներից վերադարձել Հայաստան։ Այստեղ ոչ մի հարազատ չունի։ Նոյեմբերի 1-ից Գևորգյան հոգևոր ճեմարանում քանայց պատրաստման նոր լսարան է ձևավորվել, և Հայկ Սարգսակյանը այդ խմբի ուսանողներից է։ 11 տարեկանից ծառայել է Փասադենայի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, դպրոցական տարիներից է երազում քահանադառնալ։ Լսելով Մայրաթորում գործող քահանայից պատրաստման լսարանի մասին, որոշել է դիմել։ Իմ ուժս, որ առաջնորդում է ինձ, դա Աստված է, և այդ ոգևորությունը, որ ես ուզում եմ դառնալ հոգևորական, և հավատում եմ, որ ամեն բարդություններ կհաղթահարեմ։ Ավարտել է Կալիֆոռնիայի պետական համալսարանի հոգեբանության ֆակուլտետը, աշխատել է քաղբանտարկյալների և աուտիզմով հիվանդ մարդկանց հետ։ Քահանաձեռնադրվելուց հետո Հայկ Սարգսակյան Տիգրանյանը ցանկանում է հոգևոր սպասավորության կոչվել հայոց բանակում։ Իմ սպասումները շատ արդարացված են, սկզբում որ եկա, այստեղ ոչ մեկին չէի ճանաչում, բայց տղաները շատ ջերմ ընդունեցին, 40 հոգով ապրում ենք նույն շենքում, և ին եթե կարիք եմ ունենում, ինձ մեծ սիրով օգնում են։ Գևորգյան հոգևոր ճեմարանում արդեն քահանաներ կրթող 4 լսարան կա, որտեղ սովորում է 40 ուսանող։ Քահանայից լսարան կարող են ընդունվել բացառապես բարձրագույն կրթությամբ անձինք, ովքեր ուզում են քահանա դառնալ։ Եռամիա կրթությունն անվճար է, տեսչության խոսքով այս ծրագիրն արդեն ապացուցել է իր հաջողությունը և հնարավորություն կտա լրացնելու հոգևորականների պակասը Հայաստանի մարզերում և գյուղերում։ 2014 թվականի հունվարին տեսչությունը նպատակ ունի ևս մեկ նոր խումբ ձևավորել։ Լուսինե Բալյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Ռոմանոս Սարգսյանի այս նկարը տարիներ առաջ արժանանում է Վազգեն Վեհապարի հավանությանը։ Երջանկահիշատակ կաթողիկոսը նկարչին խնդրում է կրկնել այն, իսկ ինքը վերցնում է բնօրինակը։ Այն մինչ օրս էջմիածնում է պահվում։ Հետագայում Ռոմանոս Սարգսյանը Վազգեն առաջինի պատվերով եկեղեցական պատկերների շարք է ստեղծում։ Այդ գործերը տարբեր առիթներով հայոց հայրապետը նվիրում է իր հյուրերին։ Կատարիկոս Վազգենը հարգելով իրեն մեր տանը եղավ, եկավ, նկարները տեսավ, շատ հավանեց, մի փոքր հուզվեց, ոնց մինչև հիմա չգիտեն այդ անունը, բան, և ինքը շատ մի որոշ ժամանակ պատվերներ էր տալիս։ Ազգային պատկերասրահում առաջին անգամ բացվեց Ռոմանոս Սարգսյան նկարչի ցուցահանդեսը 85-ամյակի առիթով։ Ռոմանոս Սարգսյանը սովորել և ապրել է Մոսկվայում և Սանկտպետերբուրգում։ Երևան տեղափոխվել է 1961-ին։ Նկարչի ընտանիքի հետ կապը օգնել է վերականգնել նրա կնոջ աշակերտը Տիգրան Բարխանաջանը, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի նկարիչն է։ Ես ինքս որպես նկարիչ այս ցուցահանդեսից կենսական ծնունդ եմ ստանում, ոգեշնչման, ոգևորվելու շատ լավ հնարավորություն եմ ունեցել։ Ուզում եմ նաև շնորհակալ լինել իր տիկնոջը, Տիկին Այելիտային, ով նաև իմ դասախոսն է եղել Գեղարվեստի ակադեմիայում։ Ինքը ոչ միայն հարգանքի տուրք է մատուցել իր ամուսնու հիշատակին, այլև
նվեր է մատուցել բոլոր այն մարդկանց, ովքեր կարողանում են տարբերակել մնային արժեքը ժամանակավոր, այսպես ասած, շոհումներից։ Երբ ծանոթացանք նրա արվեստի ամբողջությանը, անմիջապես ծնվեց այդ գաղափարը այս նկարչին յուրահատուկ մի պատկերագրքով ներկայացնելու, և հիմա այլևս զբաղված ենք այդ մտածումներով, այդ տեսիլքը իրականացնելու ճանապարհին ենք։ Ռոմանոս Սարգսյանի նկարները կենդանության օրոք և հետմահու էլ տարբեր միջազգային ցուցահանդեսների են մասնակցել։ Դրանք զարդարում են նաև հայտնի մտավորականների ու մշակութային գործիչների անձնական հավաքածուները։ Աշխատելուց սիրում էր, որ լռություն լինի, մենք էլ աշխատում էինք չխանգարենք։ Նկարչի որդին պատմում է, որ հայրը քիչ նկարներ էր ստորագրում, ասելով, թե անավարտ են դեռ։ Այդ պատճառով շատ նկարներ այսօր անստորագիր են։ Ռոմանոս Սարգսյանի 4000 գործերից քչերն են պահպանվել և հիմնականում նրա տանն են պահվում։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Thank you.